Տղամարդու սպերմայի դրական ազդեցությունների մասին կնոջ օրգանիզմի վրա։ Թեման կարևորվում է այնքանով, որ ինչ մեթոդ ընտրել հղիությունից պաշտպանվելու համար, բայց որը միաժամանակ նաև չվնասի ոչ տղամարդուն և կնոջը։ Իհարկե մեթոդների մասին երկար կարելի է խոսալ, այդ մեթոդների առավելությունների, թերությունների, բայց կոնկրետ այս վիդեոյի մեջ ես կուզենամ անդրադառնալ նրան, որ սպերմայի անցումը կնոջ օրգանիզմ, կնոջ վրա թողնում է բարերար ազդեցություն։ Անատոմիայի ֆիզիոլոգիայից մենք գիտենք, որ կնոջ հեշտոցը օժտված է երկկողմանի թափանցելիության, հետևաբար սեռական հարաբերության վերջում, եթե սերմը անցել է հեշտոց, կնոջ հեշտոցը իր երկկողմանի թափանցելիության հաշվին սերմի մեջից վերցնում է այն ամեն կարևոր նյութերը, խոսքը վերաբերվում է տարբեր տեսակի հորմոններին և պրոստագլանդինանման նյութերին, որոնք ներծծվելով արյան հուն դրական իմաստով են անդրադառնում առաջերտին կնոջ տրամադրության վրա և իմունիտետի վրա կարևոր նշանակություն ունեն։ Հետևաբար, ինչքան հաճախակի է սերմը անցնում կնոջ օրգանիզմ, այնքան կինը լինում է ավելի առողջ, տրամադրությունը լինում է ավելի լավ, հետևաբար հղիությունից պաշտպանվելու մեթոդ ընտրելուց անպայման պետք է հաշվի առնել նաև այս հանգամանքը։